Շնորհակալեմ, պարոն Մուկուչյան, ես նույնպես պես շնորհակալեմ կենտրոնական դրական հանձնաժողովի հաղորդումը ներկայացնելու համար եւ իմ հարցերից առաջինը նույնպես վերաբերում է տեղամասային դրական հանձնաժողովի հանձնաժողովների անդամների որակին, այսպես ասած, հարցս մասնավորապես վերապատրաստմանն է վերաբերում։ Ձեր զեկույցում դուք նշել եք, որ տեղամասային ընտրական հանձնաժողովների կազմերում ընդգրկված 16063 հանձնաժողովականից 13552-ն են ընտրություններից առաջ վերապատրաստվել, ինչը կազմում է մի փոքր ավել, քան 84%-ը հանձնաժողովականների։ Չեք կարծում արդյոք, որ այն հանգամանքը, որ հնարավոր է առանց վերապատրաստում անցնելու այդ ու հանդերձ ընտրություններին մասնակցել որպես տեղամասային ընտրական հանձնաժողովի անդամ կարող է ընտրությունների կազմակերպման բուն քվեարկության կազմակերպման գործընթացի որակի վրա ազդել, և չեք կարծում արդյոք, որ պետք է մեխանիզմներ սահմանենք, որ վերապատրաստում չանցած, բայց այդուհանդերձ վկայական ունեցող հանձնաժողովի անդամը չկարողանա լինել ընտրությունների ժամանակ հանձնաժողովի անդամ։ Սա առաջին հարցս, և երկրորդ և երրորդ հարցերս վերաբերում են դիտորդական առաքելությունների հավատարմագրման գործընթացին։ Փորձեմ առաջին հարցս տեղավորել ժամանակի մեջ, այսպես ընտրական օրենսգրքի 37 հոդվածի առաջին մասի երկրորդ կետն ասում է, որ Հայաստանում դիտորդական առաքելություն, խոսքս միջազգային դիտորդական առաքելությունը ինչի վերաբերում, կարող են իրականացնել հայաստանյան գրանցում ունեցող ՀԿ-ները, որոնք մի շարք պահանջներին բավարարելուց զատ նաև չպետք է աջակցեն թեկնածուներին կամ ընտրություններին մասնակցող կուսակցություններին։ Ավարտում եմ։ Հավատարմագրում իրականացնելիս դուք ունեք արդյունավետ մեխանիզմներ գնահատելու արդյոք կան աֆիլիացիաներ այս կամ այն քաղաքական կուսակցության հետ այդ դիտորդական կազմակերպությունում, թե ոչ։ Շնորհակալություն։ Հանձնաժողովի առանցին անդամների ուսուցման հետ կապված, իհարկե ցանկալի կլինի, եւ հենց այդ դասընթացներ կազմակերպում այդ նպատակով, որպեսի առավելա, այսինքն որպեսի ամբողջ հանձնաժողովի կազմը կարողանա գա մասնակցի այդ դասընթացներին, որովհետեւ դրանք շատ ավելի պրակտիկ բնույթ են կրում, բայց ցավոք պետք է նկատել, որ այո, ունենում ենք դեպքեր, եւ որ նշանակված անձինք չեն մասնակցում այդ դասընթացներին։ Այստեղ իհարկե առաջին հերթին փորձում ենք խնդիրը կազմակերպելու առումով դիմել, աջակցություն փորձել հայցել նրանց նշանակող, ուրեմն, խմբակցությունների ներկայացուցիչներից, որովհետև այդտեղ մեծ կազմակերպական աշխատանք ունեն նաև իրականացնելու նրանք, բայց այնուամենայնիվ, այսպես ասեմ, հնարավոր չի լինում իհարկե ապահովել այդ 100% անոց արդյունքը։ Բացի դրանից, այսօրվա գործող կանոնակարգումների համաձայն վերադաս հանձնաժողովների նստեյության այդ տեղամասային հանձնաժողովների անդամներին փոխարինելու համար հիմքեր թերևս սահմանված էլ չեն, այսինքն անգամ այդ հիմքով հնարավոր չի վերջիններից ազատել հանձնաժողովի կազմից։ Բայց միաժամանակ պետք է նկատել, որ գուցե հնարավոր է ֆիքսել նման մեխանիզմներ, որ եթե չի մասնակցել, ապա չմասնակցի ընտրություններին ևս ներգրավված չլինի, բայց այդտեղ պետք է նաև լինեն գործուն մեխանիզմներ փոխարինման հետ կապված, որովհետև նույն անց, որը որ նշանակվում է, շատ կարճ է ժամկետը, ասենք, հետ վերադառնալ, ինչ-որ ուսուցում իրականացնել նրանց, և այլն, այդ դեպքում ևս կարա շատ բարդ լինի պրոցեսի կազմակերպումը։ Բայց իհարկե այստեղ շատ կարևոր պետք է լինի գոնե այսօրվա գործող կանոնակարգումների համաձայն, որ նրանց նշանակող անձինք ևս որոշակի առումով իրոք պատասխանատվություն ունենան որոշակի առումով իրենց կողմից նշանակված անձանց։ Չտամ կուսակցությունների անուններ նշանակողների, բայց մենք դեպքեր ենք ունեցել, երբ օրինակ հանձնաժողովի քարտուղարը նշանակվել, որը դասընթացի ժամանակ ենք պարզել, որ տարածանած չի, ուղղակի տարերը չէր իմանում, և զուտ հորդորի միջոցով ենք ուրեմն փոխարինել այդ անձին, մեկ-երկուսի պարագայում ենք ունեցել նման դեպքեր։ Իհարկե, եթե լինեն ավելի գործուն մեխանիզմներ, շատ ավելի դրական։
Հաջորդ հարցը, որը վերաբերում էր դիտորդների հետ կապված հարցին, իհարկե գնահատման խնդիր է դա, հանձնաժողովները կարող են քննարկել, գնահատել եւ այլն, բայց նաեւ նկատի ունենանք, որ հետևանքի առումով մեխանիզմը գործում է թե ոչ, կարծում եմ, որ ոչ, որովհետեւ օրինակ ենթադրենք, եթե քվեարկության օրը այդ երևույթը իհայտ գա, որովհետեւ դիտորդական կազմակերպությունները հիմնականում ակտիվ են աշխատում քվեարկության օրը, եւ եթե վարույթ իրականացվի, հաշվի առնելով ծանոթություն, որոշման մասին իրազեկում եւ այլն բողոքարկման ժամկետներ, այստեղ արդեն գործող մեխանիզմների իհարկե ամրագրված չեն։ Արձագանք։ Շնորհակալ եմ։ Ես իմ երրորդ հարցն էլ տամ, որը կրկին վերաբերում է դիտորդական կազմակերպությունների հավատարմագրմանը։ Տեսեք, դիտորդական կազմակերպությունները դիմում են կոնկրետ ցուցակ դիտորդների ներկայացնելով կենտրոնական ընտրական հանձնաժողով, և կենտրոնական ընտրական հանձնաժողովը, երբ հավատարմագրում է կոնկրետ կազմակերպությանը, հավատարմագրում է այդ կոնկրետ ցուցակով։ Սակայն երբեմն ընտրությունների ժամանակ պատահում են դեպքեր, երբ օրինակ տեղամասային կենտրոնում գտնվող դիտորդը, որը եկել է իր անձահաստատող փաստաթղթով և գրանցվել է գրանցամատյանում, այդ անուն ազգանունով դիտորդ այդ ցուցակով, որը որ հավատարմագրված է կենտրոնական ընտրական հանձնաժողովում, չկա պարզապես, և արդյունքում ստացվում է, որ մենք գործ ենք ունենում կեղծ դիտորդների հետ։ Ինչ եք կարծում, արդյոք դա խնդիր է թե ոչ, և եթե այո, ապա այդ խնդիրը ինչպես մենք կարող ենք լուծել։ Իհարկե խնդիր է, որովհետև եթե անձը ունի վկայական, որի մեջ նշված է իր ազգանունը, բայց դա չի եղել կենտրոնական ընտրական հանձնաժողով ներկայացված ցուցակում, մենք գործ ունենք ըստ էության վկայականի կերտման հանգամանքի հետ, իհարկե խնդիր է, և այսօր այդ խնդրի լուծումը, ես կարծում եմ, դա գործընթացի ուրեմն մասնակիցների կողմից նմանատիպ երևույթներ իհայտ բերելիս դրանց մասին ուղղակիորեն արձանագրելն է, փաստագրելն է, և դրանցով հետագայում համապատասխան վարույթների իրականացումը, մեխանիզմը թերևս սա է։ Հարցի Գյունասյան։